Ընդդիմությունը շարունակում է իր ակցիաները։ Ընդդիմության փողոց փակողները առավոտյան 8:40-ին փակել էին Կոմիտասի խաչմերուկներից մեկը։ Ակցիայի սկզբում ցուցարարներին էր միացել Ռոբերտ Քոչարյանի որդին Լևոն Քոչարյանը, սակայն նրան բերման ենթարկեցին։ Քչերը գիտեն, թե ով է Լևոնի կողքին կանգնած երիտասարդը։ Վերջինս երգիչ Հայկ Խևոնդյանի, նույն ինքը Սպիտակցի Հայկոյի որդին է, Հրաչ Խևոնդյանը։ Yelaket բլոգի աչքից չի վրիպել այն փաստը, որ վերջինս Instagram-ի լեջից ջնջել է բոլոր լուսանկարները, հավանաբար փորձելով զերծ մնալ ավելորդ խոսակցություններից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Դեմը բացի կլավ։